Anun hor yevor tvo yevo kuin sirpo amen. Der astvadim. Hazor yev ktats. Tun vorku ansahman sirovet zis vochinchen stegdetsir ku animanali batgerovet yev pari barkevnerovet gohokas im polor betkeres ampoch sirdov շնորհակալություն կհայտնեմ քեզի ամեն բանի համար, որդու իր ինձի ծննդյանս օրը մինչև այսօր։ Բայց որովհետև մարդկային հանցանքներուն փերումով աբագանած դգար եւ սխալական փնություն ունիմ, գաղաչեմ ինձի քու շնորհքդ եւ իմաստությունդ տուր եւ քու զորությունդ օգնական դարձուր ինձի, որբեսի գարենամ միշտ կոբադրաներուտ փրկարար շավերներուն մեջ քալել եւ համագերբիմ կուգամքիտ եւ օրենքիտ, որբեսի զերծ մնամ հոգի եւ մարմնի փոլոր վտանգներեն ու փորձանքներեն, հերու մնամ փոլոր անմիտ սխալներեն, համարության մոլութենեն, անգարգ ցանկություններեն եւ սեփական կմահաճիկներեն, ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, հարգելի քույրեր եւ եղբայրներ, ողջունեմ ձեզ Երևանեն։ Եփարք ուդանք աստծո այս օրնյալ օրին համար, որ բարգեվեց մեզի եւ իր առաջնորդությունը խնդրենք մեր այսօրվա բոլոր ծրակներում մեջ։ Դու ասված ինք առաջնորդեմ ես, որպես միշտ պարության և սրպության գյանքի մեջ մնանք։ Այսօր բիտ ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը։ Վերցուցեք ադոնք հոսկե և հորս դունը վաճարադում մի վերածեք։ Այսօր եկեղեցվո շրջապակի մեջ լումայանապող կամ աղավնի ու ոչխար վաճարող չգա, բայց եվ այնպես բոլոր անոնք, որոնք եկեղեցվո մեջ իրենց սեփական շահն ու փառքը գորոնեն, անոնք ավելի քեշ են, քան լումայնապոխներն ու ոչխար վաճարողները։ Հիսուս կուզե, որ եկեղեցի են դուրս տրվին եկեղեցին սրբաբղձողները։ Սրբաբղձությունը, երբ մեկը սուրբ հաղորդություն կստանա եւ ինք հաղորդության մեջ է մեղքին հետ։ Սրբաբղձությունը, երբ ամենագալ ազո խոսքը գրարտացվի գեղեցի մեջ եւ մարդիկ իրավետ կխոսակցին։ Սրբաբղձությունը ազո անգեղծ սիրուն մասին գեղծ քարոզներ դալը։ Սրբաբղձությունը, երբ սլախոս մեկը կհանդգնի ճշմարության համար վգայել։ Սրբաբղձությունը, երբ մարդիկ եկեղեցի մեջ իրար կպարավորեն, փոխանակ զաստված պարավորելու։ Շարունակելի դու այս մտածումներով սկսինք մեր օրը սիրներ եւ միշտ երբ եկեղեցի կմեկնինք, կերտանք, թող մեր հիմնական նպատակը, քեր նպատակը թողլա աստված բաշտությունը եւ մեր երախտագիտությունը հայտնելու ազուզով, որեւ ինչպես կարտացինք այսօր շատ մը նպատակներով եկեղեցի հաճախողներ կան եւ անպարեգիր ձևով, անբաճած հակվածներով, անհարկալից վիճակներով, եւ մենք մեր դիրոջ եւ ստեղծիչին ներգայության գերտանք, պետք է ամոթխած, երգյուղած եւ հավատքով մտնենք եկեղեցին ներս, տաճարեն ներս, մաքրվելու եւ սրբվելու միտումով, առանց աչ եւ ցախ նայելու, եւ ընդհանրապես փորձենք եկեղեցվո առջևի նստարանները դեղ գրավել, որպեսզի մեր ուշադրությունը չվրիպի եկողներուն, կացողներուն, մանուկներուն, ջիչերուն եւ ցայներուն։ Ձեզի կմաղթենք բարի աշխատանքի օր, ուժգարողություն, բարձր դրամատություն եւ թող միշտ բարի մտածումներով եւ խորհուրդներով մեր աշխատանքներու մեջ ազու հետ մնայուն հաղորդակության մեջ մնանք, որպեսի միշտ խաղաղության մեջ մնանք եւ փառկությունը, չղայնությունը
թյուրաքրքիր զգացումներ մեր մեջ են վանենք եւ միշտ համբերությամբ, հանդարտությամբ, սիրով բոլոր դժվարությունները դիմակայենք։ Բարի օր ձեր բոլորին, առողջ եղեք, ուրախ եղեք, միշտ ժպտուն եղեք, սիրեներ։